Ողջույն, սիրելիներս։ Այսօր կշարունակենք գործել ջուտիկի մարմինը, պոչիկը, կտուցը և կոշիկները։ Հիմա գործում ենք մարմինը։ Գործելու համար կրկին օղակ ենք անում, օղակի միջով գործում ենք 6 սյուն առանց թել, 1, 2, 3, 4, 5, 6, 2, 4, 6, թելը ձգում ենք, ավելացնում ենք մեր բուլավկան, և առաջին անցքից գործում ենք 2 սյուն։ Եվ այդպես բոլոր անցքերից գործում ենք 2-ական սյուն, մինչև բուլավկան։ Ահա, հիմա բուլավկան հանում ենք, այս անցքից էլ գործում ենք 2-ական սյուն։ Եվ նկրկին ամրացնում բուլավկան։ Հիմա հաջորդ շարքում գործում ենք 1 անցքից 1 սյուն, հաջորդ անցքից 2, նորից 1 սյուն, հաջորդ անցքից 2, և այսպես մինչև կին բուլավկան։ Հիմա հանում ենք սա վերջին մեր օղակ սյունն է, գործում ենք եվս 2-ս։ Հիմա հաջորդ շարքում պետք է ամեն անցքից ուրեմն 1 սյուն, 2 սյուն, և երրորդից արդեն գործում ենք 2 սյուն 1 անցքի միջով, 1, 2, և երրորդից 1, մինչև բուլավկան։ Ահա, հիմա հաջորդ շարքը գործում ենք 1, 2, 3, 1, 2, 3, 4 անցքից անցքի միջով 2 սյուն։ Ուրեմն, սովորաբար, երբ գործում եք տիկնիկներ, տիկնիկների գործելու ձևը այսպես է։ Միշտ ավելացնում եք, բարձրանում ձեր ցանկացած չափսը կամ մեծացնում ձեր ցանկացած չափսը, բարձրանում և հետո նույն ինչ որ գործել եք, լայնացրել եք, նույնը պետք է նեղացնեք, այսինքն ավարտել եք այստեղ, այսինքն 11 հատ, 11 հատ եք գործել, 1 հատ ավելացրել, ուրեմն փակելուց 11, 10, 9, այդպես պետք է փակեք։ Դա տիկնիկների գործելու ձևն է։ Կուզեք մանակ սա, մի փոքր ինքը տարբերվում ա գլուխից, հիմա կբացատրեմ։ Հիմա ուրեմն հաջորդ շարքը պետք է գործենք 1, 2, 3, 4-ից կրկին 2 հատ, և 1 շարք էլ պետք է գործենք 1, 2, 3, 4, հաջորդ շարքը, 5-րդից պետք է գործենք 2 սյուն 1 անցքից, և կհանդիպենք դենց հետո։ Ահա, ուրեմն պետք է էլի ստանաք նման 6-անկյուն գործված, եթե չեք ստանում 6-անկյուն գործված, ուրեմն ինչ-որ մի բան սխալ է կարել։ Հիմա գործում ենք 9 շարք, բարձրանում ենք 9 շարք, ոչ ավելացնում եք, ոչ պակասացնում եք, կարող եք կրկին թուղթու գրիչ վերցնել, նշումներ անել, կամ AliExpress-ում վաճառում են, հատուկ մատի վրա եք անցկացնում, նշումներ եք անում, որ շարքը որ գործել եք, եթե դրանից ունեք, ավելի լավ։ Ուրեմն կհանդիպենք 9 շարք բարձրանալուց հետո, որ հետո սկսենք փակել։ Ահա, 9 շարք բարձրացանք, հիմա սկսում ենք փակել, ինչպես որ գործել ենք սա, հիմա նույնը պետք է փակենք, այսինքն հիմա գործում ենք ամեն անցքից 1, 2,
3, 4 եւ փակում։ Վերցնում ենք միայն առաջին թելերը։ Եվ գործում սյունհայ։ Այստեղ միայն ուշադիր եղեք, որ փակում եք, հետո նորից նույնը չգործեք այստեղ։ Պետք է անպայման կողքից նորից 4 հատ գործում եք եւ ես փակում։ Եվ փակում։ Երկու։ Այսինքն հիմա մենք կրճատում ենք։ Ինչքան գործել ենք, այդքան պետք է կրճատենք։ Գործում ենք մինչև բլավկան։ Հաջորդ շարքը գործում եք 3 հատ, փակում եք եւ մյուս շարքը գործում եք 2 հատ եւ փակում եք եւ կհանդիպենք։ Եթե կդժվարանաք, հիմա մի փոքր սինցիպոն լցրեք, որպեսզի հետո ավելի հեշտ լինի։ Ուրեմն երկուական գործեցինք, փակեցի, հիմա թելը մի փոքր երկար ենք թողնում, կտրում ենք։ Մենք հիմա ավելացնում ենք սինցիպոնը։ Սինցիպոնը լավ լցնելուց հետո պետք է կարենք իրար։ Սինցիպոնը լավ լցնում եք, ինչքան հնարավոր է, անկյուններով։ Ունեմ բավական։ Հիմա վերցնում ենք գլուխը, վերցնում ենք մեծ անձ, մեծ անձքով ասեղ, ուրեմն սկսում ենք ամրացնել իրար։ Դնում ենք թելը թելի մոտ, կարող ենք նաև երկուսով ամրացնել, որտեղ ոնց որ այս թելը ամուր չի։ Դնում ենք այստեղ թելը թելին, այստեղ մենք հիմա այս առաջին գործվածքներից մտցնում ենք, վերցնում ենք մեկ սյուն, այսպես անցկացնում ենք կրկին, իջնում ենք ներքև, վերցնում ենք մեկ սյուն եւ անցկացնում ենք։ Այսպես ցկում։ Հիմա հաջորդը, որից որ հանել ենք, նորից նույն անցքով մտցնում ենք, վերցնում ենք կողքինը, հետո ներքևը, որից որ հանել ենք, նույն անցքով եւ հանում ենք կողքից։ Կրկին նայեք, այստեղից հանել ենք, հիմա այստեղից մտցնում ենք նորից, նորից ներքևը, այսպես մտցնում։ Այստեղ դրա համար ամուր թել է պետք, որ ցկեք։ Հիմա նորից շարունակում ենք ներվերև, ներքև,
Ես մտցնում ենք, ոչ մի դժվարություն չկա, շատ հեշտ կգտնեք սյունները, լավ ամուր ձգում եք, մի փոքր էլ փակենք և պետք է ավելացնենք կրկին սինցիպոն, որովհետև որ իրանք գլուխը տեղում մնան, ինչ շարժովի, այսպես, չեք մորանում, որ տեղից որ թելը հանել եք, հաջորդը հենց այդ անցքից մտցնում եք։ Ունիք հիմա ինքը իրար գալիս, եթե մի փոքր սինցիպոն այդ ավելացնում ենք, արդեն ինքը ամուր կանգնում է։ Այսպես կարող եք տարբեր տեսակի տիկնիկներ անել, միայն ականջներ ավելացնել կամ քիթը փոխել, շունիկներ, արջուկներ։ Հիմա արդեն սինցիպոն ավելացնելու ժամանակն է, հիմա սինցիպոն այնի մի փոքր բացում եք, կախված թե ինչ սինցիպոն եք օգտագործում, սա էլ Հայաստանից հենց եկել, ճիշտ է այստեղ կա, բայց Հայաստանի 1 կիլոն այստեղ կես կիլոյի արժեքն է, ուրեմն այսպես լավ մտցնում եք բավականին շատ, եթե ունեք ինչ-որ սուր փայտիկ, կարող եք դրանցով համրացնել, դրանով մտցնել, շարունակենք, եթե տեսնենք հետո էլի հարկավոր սինցիպոն ավելացնել, կարող ենք ավելացնել, այստեղ ես ունեմ մի քիչ ոչ սուր մկրատ, ես դրանով եմ միշտ փոքր դետալների սինցիպոններ ավելացնում, շատ զգույշ պետք ավելացնեք, վերջ մնացածներ կարում ենք և վերջ, վարտադիր այսպես կկարեք, որտև սա հնց որ կարերը փակում է, հա, այստեղ նայեք, ինքը ոչ մի արանք չի մնում, այսպես ավելի գեղեցիկ, քան այստեղից վերցնեք, այսպես, այսպես պետք չի կարել, դեքիր կարևոր իրարից լայն-լայն չանեք, եթե հաջորդին անեք, արդեն ինքը լավ լայն կլինի, կարող եք մեկ անգամ այն մի փոքր անցնել, և սա ինչ-որ մի տեղից այստեղ հանում եք և կտրում, մա կարող ենք բանդիկ ամրացնել, այստեղ կամրացնում եք և կտտացնում, ե
երբ որ արդեն մի փոքր մնում է, կարող եք անցկացնել այստեղով։ Կարող եք այստեղով էլ անցկացնել, որ ինչքան նրա, որ ինքը ամուր մնա, ամուր ֆիքսվի։ Սեղի կամ հելունի օգնությամբ իջնում եք դեպի ներս, բոլոր թելերը դեպի ներս, որտեղ որ չունեմ, դուրսը թել չեք թողնում, որ վերջ։ Այստեղ ինչպես ուզում եք կարող եք կապել, կարող եք բանջիկից մի փոքր թել թողնել, այդ դեպքում անել։ Վերջ։ Մեզ մնաց թևիկները ամրացնել, այսպես։ Արդեն ճուտիկի տեսք են դու։ Ահա, իմա ուրեմն թելերը անցկացնում ենք ասեղի միջով, կարող ենք թևիկները շատ ամուր չամրացնել, թողենք մի փոքր շարժվի, առավել ևս ներքևի հատվածը։ Ուրեմն նայում ենք ունքին, ունքը որտեղ վերջանում է, նաև ոնց որ սկսում է սա։ Կարող եք այսպես մի փոքր անել, կարող եք մի քիչ ներքև անել, այս անգամ մի փոքր ներքև կանեմ։ Ուրեմն կարելուց եզրերից չեք կարում, հիմա ցույց տամ ինչպես։ Սա ուցնում եք այստեղ, նայում եք անցքերի, հանում եք ներքևի անցքից, այստեղ դուք արդեն պետք է նայեք, որ հարմար լինի, ուրեմն ներքևի հատվածը բացարձակ չեք ամրացնում, իսկ այստեղ էլ ոչ թե այսպես ամրացնում եք, այլ հանում եք նորից մտցնում կողքից, որ ինքը թևիկը շատ տափակ չլինի։ Մենք հիմա ստեղից նորից մտցնում, գտնում եք ինչ-որ մի անցք մարմնի հատվածից։ Բավականին ստանում է, հիմա բերում եք նորից այստեղ սկիզբ, սկիզբը մի փոքր ամրացնում եք, որ ամուր լինի, ինչ-որ մի հատվածից անցկից դուրս եք գալիս, հիմա կարում ենք սա այստեղ, այսպես չանեք, այսպես վրանում եք, այս թելերի տեղը մնում է, եթե չեք ուզում մնաք, սենց թևը սխմում եք, արդեն ինքը տգեղը լինում է, կողքի անցքից մտցնում, կողքի անցքից հանում եք։ Կարծում եմ բավական է։ Նայեք, որ ինքը ոչ մի տեղ սխմված չլինի, նայեք, ինքը ոչ մի տեղ սխմված չի։ Ես այստեղ արել եմ, իրան շատ եմ սխմել, նայեք, ինչքան տգեղա տարբերությունը, նայեք։ Նայեք, ես վախեցա ինքը շատ կշարժվի, այսպես, մի փոքր սա էլ թողնում եք, սա իրա թևն է։ Մեկ անգամ էլ կարող եք ուղղակի անցնել,
Առավել ևս, եթե վաճառքի համար է, հնարավոր են երեխաներ փոքր ձեռք տան, խաղան և քանդվի, կամ եթե տանը երեխաներ ունենք։ Կարևորը սկիզբն է, որ սկիզբը ամուր լինի։ Եվ թելը ինչպես միշտ ինչ-որ մի տեղից հանեք։ Մեկ թևը կարեցինք, հիմա մյուսը, մյուսն էլ էլի կրկին։ Նայ մեկ ունքից իջնի, այստեղ մի քանի շարք թողնում եք, ինձ անմիջապես այստեղից չսկսեք։ Մի երեք շարք իջնում եք ու սկսում եք անել։ Ուզեք այսպես արեք, այսպես, ինչպես որ հարմար է ձեզ։ Սա ինքնուրույն անեք։ Ուրեմն հիմա պատրաստում ենք կտուցը, կտուցի համար կրկին օղակ ենք անում, հավաքում ենք 5 օղակ, 5 սյուն, հիմա ամեն 5-ը ամեն անցքից գործում ենք երկուական սյուն, որ դառնա 10։ Ուրեմն գործելուց հետո հիմա կրճատում ենք, որին մեզ հարկավոր է շատ փոքր կտուց։ Գործում ենք 1 հատ, 1 անցքից, հաջորդ անցքից կրճատում ենք 2 հատ։ 1 ենք և կրճատում։ Եվ վերջին անգամ մի հատ գործում ենք և կրճատում։ Եվ վերջում։ Փոքր դետալ։ Հիմա կարում ենք ուրեմն փոքր կտրենք, հիմա աչկերի մեջ տեղում, բայց ոչ շատ ներքև, ես ուղում եք տեղադրում, շատ ներքև չեք իջեցնում, ոչ է շատ վերև, այսպես ինչպես որ գլուխը մարմնին ամրացրեցինք, նույն կերպ ամրացնում ենք սա։ Ընթացքում ստուգում եք, ճիշտ եք անում, թե ոչ։ Եթե զգում եք, որ սխալ անցքից եք մտցրել, ոչինչ, կապ չունի, կարևորը թելերը չերևան, որ կարել եք։ Հնդրում եք սյունը և ծյունը։ Հիմա, եթե ունեք փայտիկ, ունեմ փայտիկի միջոցով, եթե չէ, ինձպես փոքր մկրատի օգնությամբ, շատ փոքր
Սինթիպուն եք ավելացնում գիտիկի մեջ։ Շատ չեք ավելացնում, թե չէ ինքը կուռի արդեն չի լինի գիտիկ։ Այսպես շարունակում եք ավելացնել։ Ձգում եք, ոնց որ լավա, մի քիչ էս կողմա, հիմա կբերենք իրան մի քիչ էս կողմա, նորից անցկացնում ենք, տեսնում եք, եթե սխալ է կարել մի փոքր այս կողմանքում, ոչ մի խնդիր չկա։ Փոքր դետալները սովորաբար շատ դժվար է լինում ամրացնել։ Վերջ։ Ինչ-որ մի տեղից հանում եք թելը։ Եվ կտրում։ Սայն մեր կտուցիկը։ Ուրեմն մեզ մնաց գործել ոտքերը։ Ասիելինես, հիմա գործում ենք ոտիկները։ Ես արդեն մեկը գործել եմ։ Այսպես պետք է ամրանա, հաջորդը գործենք միասին, ուրեմն հավաքում ենք ուղակի մեջ 4 սյուն, մեկ, երկու, երեք, ամրացնում ենք մեր բուլավկան չխառնելու համար, հիմա 4-ը պետք է դարձնենք 8, ամեն անցքից գործում եք 2-ական, մինչև բուլավկան, դարձրեցինք 8, հիմա մեկը գործում ենք գրկին, մեկը ավելացնում, մեկ անցքից 1 հատ, մեկ անցքից 2 հատ, այսպես էլի մինչև շարքի ավարտը։ Հաջորդ շարքում, ոչ ավելացնում եք, ոչ պակասեցնում, բուլավկայից հետո հաջորդ շարքը, ոչ ավելացնում եք, ոչ պակասեցնում, գործում եք այնպես, ինչպես որ կար։ Ահա, մեկ հարկել ավելացրեցինք առանց պակասեցնելու և ավելացնելու, հիմա սկսում ենք պակասեցնել, գործում ենք մեկ հատ և պակասեցնում ենք, այսպես մինչև շարքի ավարտը, մեկ հատ գործում ենք և պակասեցնում։ Ուրեմն հաջորդ շարքում չեմ ուզում տեսանյութը շատ երկար լինի, չձանձրանաք, ուրեմն հաջորդ շարքում գործում եք 2 հատ և պակասեցնում, մեկ պակասեցնում, նա արդեն դետալը շատ է փոքրացել, ուրեմն գործում եք 1, 2 և պակասեցնում, ընդհանրապես այստեղ 2 պակասեցում է լինում,
մինչև բուլավկան, մինչև շարքի ավարտը։ Եվ այստեղ մեկ հատ էլ պակասեցում և կվերադառնամ։ Ահա, պակասեցրեցինք ամբողջը, պետք է երևի թե մնա, հիմա ասեմ, 1, 2, 3, 4, 5, 6, կարծես թե 6 հատ։ Հիմա թելը հանում ենք, անցկացնում ասեղով, հետո, ուրեմն ամեն անցքից, դիմացի թելից, այսպես ներքևից մցնում ենք, ձգում, ներքևից մցնում ենք և ձգում, բոլորից, ընթացքում այսպես քաշում ենք, որ ինքը նեղանա, նորից, մցնում ենք, մինչև, որ կզգակ, արդեն ինքը էլ տեղ չունի, հա, գործելու, հա, նայք, այսպես պետք է բարակի։ Վերջ թելը արդեն հանում ենք և հիմա սկսում ենք կարել։ Մեկը ես կարեմ, մյուսն էլ դուք կարեք կարել։ Ուրեմն այսպես տեղադրում ենք, ինչպես որ մեզ հարմար է, նայում ենք, որ գեղեցիկ լինի, կարող եք այս անցքից կողմնորոշվել, թե ոնց դասավորեք, ոտքերը կարող եք սենց մի քիչ մոտիկ անել իրար, կարող եք այսպես հեռու անել, ինչպես որ դուք ուզում եք, կարող եք հենց այսպես սենց դնել, ինքը այսպես հեռու-հեռու կկանգնի, կարող եք այսպես տեղադրել, ոտքերը այսպես մոտիկ, եւ թե ինք հիմա հեռու-հեռու կդնենք այսպես, հիմա, սա ինչպես թևը, էլի պետք է շատ ձիգ չանենք, պետք է անցկացնենք այսպես վրայով, հիմա տեղադրում ենք, այստեղ կողմնորոշվում ենք, որտեղ ենք ուզում, այսպես տեղադրում ենք, նայք իրան մի քիչ թեքում ենք, ուցնում ենք ներքևի անցքից և այստեղից հանում, ոչ մի դժվարություն չկա, մեկ երկու անգամ որ արդեն անեք, կարծում եմ, այդ չեք դժվարանա, եթե առաջին անգամ եք անում, կարևորը եզրերից չանեք, եզրերից ոչ մի թել մի վերցրեք, թող ամբողջը լինեն մեջից, որ ինքը սենց բուխլինգի լինի, ա, ոտքերը, չտե տափակ, որ երևա, որ ոտքա, ենք սկիզբ, անպայման միշտ գործելուց հետո, կարելուց հետո միշտ գալիս եք սկիզբ և գրկին ձգում, հատել կարող ենք կալ վերջ, ինչքան շատ կարեք ենքան լավ և վերջ արդին կարող ենք ինչ-որ մի տեղից հանք, ոտքերինք արդեն ուղացը լինում, նաև ասեմ կարող եք ընդհամենը, այստեղից 1-2 այսպես խաչուպաչ կար անել, ուրիշ ոչ ինչ, ինք ընդհանուր ոթի մեջ մնա, մա հաջորդնել կարում ենք ինքներս և վերադարն, ահա սիրելիներս կարեցինք, վերջացրեցինք, ճոտիկը ճիշտ է, ինքը դժվարանում է ոտքի վրա կանգնել, այդ կարող եք սա մի փոքր ետ անել կամ մի քիչ մեծ անել, ու կարծում որ ինչ-որ այստեղ կարես ենց հենել ինչ-որ մի բանի, ուրեմն եթե կարող եք անգամ տեղադրել աչկերը մի քիչ մեծ, այսինքն սա 6 համարն է, կարող եք տեղադրել 8-ը, ասեմ որ շատ գեղեցիկ կլինի ու շատ հետաքրքիր ճուտիկ կլինի, ավելի համով ճուտիկ կլինի, բայ չենք վերջացրել, ուրեմն մենք չենք կարել կատարը, կատարն ու պոչիկը,
Ուրեմն կատարի համար։ Ավակում ենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9։ 9 օղակ պտտեցնում ենք եւ երկրորդից գործում ենք 8 փոքր սյուն։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Ուրեմն, հիմա 8-ը գործելուց հետո հիմա գալիս ենք դեպի առաջինը, այստեղ ընդամենը ամրացնում ենք, ոչինչ, ամրացնում ենք, հիմա գործում ենք 1, 2, 3, 4, 5, 6, 6-ը սյուն, օղակ, պտտեցնում ենք, գործում ենք 5, երկրորդից գործում ենք 5 սյուն, որ 6-ը չստացվի, մեզ պետք է 5-ը, 3, 4, և 5, այսպես, նատը ամրացնում ենք, և կտրում թելը։ Սա մեր կատարն է, պետք է ամրացնենք այս անցքից, այսպես ամրացնում ենք, իսկ պոչը, պոչի համար նույնը անում ենք, ուրեմն սա ոչ թե 9 ենք հավաքում, այլ կարելի է 7, երևի փոքր կլինի, 8, 8 օղակ եք անում, պտտեցնում եք, երկրորդից գործում եք 7 հատ, 7 հատ փոքր սյուն, և այստեղ էլ գործում եք 5 հատ, պտտեցնում եք, գործում եք 4 հատ։ Ահա ուրեմն սա կատարն է, կատարը մի քիչ ավելի մեծ, սա էլ պոչիկը, նայեք պոչիկը կատարից, եթե ասպես նայեն գործվածքով, մի փոքր տարբերվում է, ուրեմն, հիմա ինչպես ենք կարում, շատ սովորական, ինչպես որ մնացածն ենք կարել, ուրեմն, պետք է տեղադրենք լայնքով, այսպես պետք է լինի, ուրեմն, փնտրում ենք անցքը, անցքի կողքից ուցում ենք, և այս իր գործված ես սյուներով սկսում ենք այսպես ամրացնել, մեկ մյուս կողմից, մեկ մյուս կողմից, այստեղ թելը, այսպես ուցում ենք այս անցքով, մենք այս, որ ինքը կանգնի այստեղ, կարելի է մեկ հատել այսպես պտտեցնել, նորից մտցնել և կողքից հանել, լավ ձգում եք, որպեսի չերևան թելերը, և այստեղ էլի գործած սյունով ամրացնում եք այս մյուսը։ Այսպես,
ձգում եք, այստեղ ինչ անեք, մեկ է պետք է թելերը Երևան, որովհետև բացառվում է, որ չերևա, որտեղ ինքը հենց թելիկներից է բաղկացած, ինչ-որ մի տեղից էլի հանում եք, կտրում, իսկ սա արդեն հելունի օգնությամբ պետք է հանել. Եվ սա էլ եք կտրում։ Այսպես լինում է կատարը և լինում է պոչն եք անում, ուրեմ պոչը կարում եք այսպես, պոչը կարում եք ինքնուրույն, գտնում եք այստեղ, այկ թևիկները, այս հատվածում, այսպես։ Նայ մեկ, որ ինքը գեղեցիկ լինի, այստեղ չդնեք, այստեղ շատ չդնեք, այստեղ ներքևից հաշվենք հիմա 1, 2, 3, 4, 5, 6, 7-ի և 8-ի արանքը ներքևից, ահա, ամբողջը կարեցինք, պարզապես իմ ռոզվիտ թելը շատ շատ բարակ է, ինքը նուրբ է շատ, դրա համար ինքը որ մի քիչ այս ակրիլով անեք կամ մեկ ուրիշ թելով ինքը ավելի ամուր կլինի եւ այսպես կկանգնի։ Նեսա, ահա, այսօր այսքանը, եթե ուզում եք ավելի մեծ չափսը, նայեք համեմատեք, ուրեմն մենք փոքրացրեցինք իրան, երկու չափսերն էլ սիրուն են, սա ավելի շատ խաղալու համար է, եթե ուզում եք այս չափսը ինձ գրեք, ես չափսերը կգրեմ, սա արդեն պատրաստեցինք միասին, այսօր այսքանը, գործեք, սիրով, բակա։